անփաթ հայտարարություններ է տարածում։ Ես շատ ցավում եմ, որ մենք փաստաբանների պալատի հետ ունեցանք այսպես կոնֆլիկտ, որովհետև փաստաբանների պալատը պետք է լիներ այն հիմնական միավորը, որի վրա մենք պետք է հույս դնենք փաստաբաններով։ Ցավոք սրտի մենք ստացվեց այնպես, որ փաստաբանների պալատը հայտնվեց ոնց որ բարիկադների մի կողմում, մի խումբ փաստաբաններ հայտնվեցին մի կողմում, եւ անգամ այն հայտարարությունը, որը տարածվեց միջազգային կազմակերպությունների կողմից, ընդունվեց որպես թշնամանք, չեմ շատ ծանր տարածաբանների պալատը, որևէ մի այլ կառույց չարձականքեց այդպես հիվանդագին, ինչպես հիվանդագին արձականքեց փաստաբանները։ Ես կարծում եմ, որ սա պետք է լիներ նաև ընդունվեր որպես օգնություն, հա, իրենց աջակցում փաստաբանների պալատի, որ իրենք էլ կարողանան իրենց գործընկերներին պաշտպանել, իրենց գործընկերներին թերուտի կունենան, բայց շատ եմ ցավում, որ կան մարդիկ, ովքեր փաստաբանների պալատում, ովքեր որ դա ընդունում են որպես անձնական վիրավորանք եւ անձնական վերաբերմունք, այն դեպքում, երբ այդ մի խումբ փաստաբանները ուղղակի խնդրում են, պահանջում են, որպեսզի ամեն ինչ կատարվի օրենքով։ Իդեպ պետք է ասեմ, որ Civic Solidarity Platform-ին դիմել են հենց մեր կազմակերպությունը, որովհետեւ այն ժամանակ, երբ ես ասում եմ, որ մենք փորձել ենք բարձրաձայն ենք այդ խնդիրները, դա դատարկ խոսակցություններ չեն, հա, մենք փորձեցինք բոլոր մեր հնարավոր կապերը, դա մի ակադեմիա չի, որ մենք դիմեցինք, միայն խումբը չէ, որ մենք դիմեցինք, մենք ելի դեղեր ենք դիմել, որովհետեւ իրավիճակը իսկապես Հայաստանում դառել անկառավարելի եւ փաստաբանները ուղղակի թիրախավորված են։ Եթե ցանկ եք հայտարարությանը, վերջերս Արայք Պապիկյանի ստացել էր ուղղակի սպառնալիքներ, այսինքն որ սպառնալիքներ ենք ստանում ենք շատ վաղուց։ Ուղղակի տենց փորձում ենք չանդրադառնալ, չբարձրաձայնել, տենց աչք փակել իր վրա, բայց այս անգամ նույն Արայք Պապիկյանը ստացել է հենց ուղի ընտանիքի անդամների նկատմամբ սպառնալիքներ, եւ այս անգամ եղավ այն, ինչ որ մենք կանխատեսում ենք։ Մենք ասում ենք, որ եթե այս էտապում չկանգնացվի փաստաբանների նկատմամբ օգնությունները, հաստատ լինելու են ավելի վատ խնդիրների առաջընթացը փաստաբանները։ Հիմա ես անկեղծացած սպասում եմ ավելի վատ տարբերակներին, որովհետեւ մենք դիմել ենք հատուկ միջազգային ծառայություն եւ համոզված եմ, որ որևէ արձագանք չի լինելու, որևէ մեկը չի պատժվելու, որևէ մեկը չեն գտնելու, թե դա շատ հեշտ, շատ բազմող հարց է, որովհետեւ բոլոր դեր գիտեք, թե ինչպես է կարելի գտնել այն անձին, ովքեր որ տարածել են այդ ինֆորմացիան։ Ու հետապնդումները հաստատ լուրջ, արդեն ավելի լուրջ են լինելու։ Աճկան մտածումները մենք չի սպասում, կարող է ավելի լավ է միջազգային փաստաբանների կողմից։ Ամենայն հավանականությամբ հա, կլարվեն, բայց ես ոնց հասկանում եմ, որևէ մեկը չի պատրաստվում իր թեկնածությունը դնել, ես ոնց հասկանում եմ, նաև պարոն Զորաբյանն է, որ գտնում է այնքան լավ աշխատել, որ կարող է նաև շարունակի, ես ոնց հասկացա, կոլեգաներից որևէ մեկը չի պատրաստվում առաջադրել։ Կարո՞ւմ ասեմ, ես խորտ կտա ընդհանրապես որևէ մեկը չառաջադրվի, որովհետև որևէ տարբերակ անցնելու փաստաբանների պալատում այլ անձիվացի Զորաբանից այս պահին ես գտնում եմ, որ չկա։ Իսկ ինչպես է տեսնում, եթե ոչ շատ շարաճատրվի, ինչպես է տեսնում փոփոխությունը փաստաբանների պալատում։ Այս պահին հնարավոր չի։ Հավատացեք, այնպես որ ինչպես Հայաստանում հնարավոր չի անել ընտրություններ եւ ընտրությունների միջոցով չհեղափոխության փորձ չեմ անում, ես հասկացեք։ Բայց այնպես որ ինչպես ռեսուրսի դեմ հնարավոր չի դուրս գալ Հայաստանում ու ընտրությունները ոչ որ բանի հասնել, այնպես էլ փաստաբանների պալատում ես գտնում եմ, որ այս պահին չկա որևէ հնարավորություն ընտրությունների միջոցով փոփոխությունների հասնելու։ Ցավոք սրտի շատ քիչ են փաստաբաններ, ովքեր որ պատրաստ են փոփոխությունների։ Մեծ մասը գիտեք, ասում են, լավ, դե ինձ բան չեն ասում, դե նոր, դե ուզում եք թողնել, բայց ինձ չի կարելի։ Ինչ որ մի պահ կգա, որ հենց այդ լավ ինչ կլինի իմ փաստաբանը, կգամ մի փաստի առաջ ու չի լինի պաշտպանված, հա։ Փաստաբանությունը ցավում եմ, բայց այլևս այդքան պաշտպանված չի, ինչքան մի 5 տարի առաջ, ասենք 10 տարի առաջ։ Փաստաբանությունը իրականում շատ դժվար ճանապարհ անց է, որ մենք սովետականությունից որ դուրս եկանք, փաստաբանները միշտ սովետականության ժամանակ այդպես զեվական ֆորմալ գնացել են, ներկա են ստացել դուրս են եկել, եկել են դուրս։ Մեծ աշխատանք եղավ նրանք, ովքեր ասենք ինձանից մի 10-15 տարի մեծ են, շատ մեծ ու լուրջ պայքար արեցին, որպեսզի կայանա այս փաստաբանների ինստիտուտը։ Ավելին ասեմ, իմ հասակակիցները մոտավորապես պայքարեցին նրա համար, որ գին փաստաբանները կարողանան ավելի հաստատ հատկապես քրեական գործերով, ինչը շատ մեծ դժվարություններ մի դարից էլի հետ կապված, հա, այս ամենի հետ կապված։ Հիմա այս ամենը այնքան հետ ենք մենք գնացել, այսօր փաստաբանը դատական համակարգում, արտադրության համակարգում ամենա վատ վիճակում գտնվողն է։ Եթե նայեք, դատախազները կարող են դատանի դարիչում 100 յանք տալ, կարող են շիշ շպրտել անվաստանյալի վրա, հա, ու դուք եթե չեք տեսնի, որ դատախազին լավագույն դեպքում նա թեթև նկատողություն կարողանա ստանալ։ Փաստաբանների այսօր սենց
դաստաններով կարգապահական զարույցի են փորձում ենթարկել, հա, ու ենթարկեն համոզված եք, որ կներ փաստաբանները պետք է զրկեն լիցենզիայից, որովհետև իրանք համարձակվել են արտահայտվել, հա, ինչ որ ընդհանուր էս միապաղաղ վիճակից արտահայտվել ու կարծիքային ու բանջար գրանի չլինի օրենքը։ Հենց որ ցավում եմ, բայց փաստաբանների պաղատում ես չեմ սպասում փոփոխություն։